Parça sal gelecek olur. Der Darm Gamer'ı. Sonra ben kaka Lüengsiniz Bravel Stars. O tane Ginchet Kaysor. Sonra oldu bir de Yes Gore ben de Çem Gore. Yes. Ve de Dartsalem Head. Ekelim yemin. Yine Bravel'leri videoyun. İnç tane kırmıştı Mikiç Kovestan'ınk. Mikiç Kovestan'ınk yok. Tenek stay in chair. Bonjour, vous êtes Hello, on a испытание на Кела. Bonjour, Karin. Rosa, один наш не сюда. Конечно. А, жоро, вот я, мы тоже морали. Ezvitsuta kapkuma. Yes, kanıt import pişiklere lav içilen. Yes, chat çem çakana kitçin tamam. Daha bu paket utlar. Tam yeng like. Yes, kanım nor video. Yeter o zaman. Abi sen yarın min Discord'i onu otomiz. Kuduk kadar gelip kapıyor. Lav. Bu kitçin kitçin bakalım. Şeyli İspanel. Bu minutu gazete apağla bilinik. Tenden karak spanik. Hop da spanetik. Benim de kalacak mı? I rose to the occasion. Ben sen bir gecik kısımlayın. Okey, tank verin. Gönlatsın. Ura. Միրո պայմ ընկերոշ կլուբը պետք է մտնեմ, այս աժողով որ սևակ, 24 սևակ, ոպա, ժողով որ նայք հայր դուխով, այս ոգնեք, մասնենք, հայր դուխով, այս աժողով որ իմ ընկերներն էլ, ոգնեք հասնենք մի 100,000, կամ ավելին, բինացին, Եթե դուք ուզեք կապի կոմերին դրեք հեշտեք ավելի շատ ուզեն նկար են ժամանակը, ժամանակը ավելի շատ են ատկացնել, ուզեն նկար են ուզեն դուք ուզեք ժամանակ ատկացնել, ուզեն նկար են ուզ, դե լավ կնեցին խայրին, Ben istiyorum. Bunlar cinle çıkar şey. Yok bu. Mekin. Laf etsin. Laf etsin abi. Laf etsin abi. Laf etsin abi.
Por spawnas na Rift Kingdom. No, no, no. Robert King. Spawnas. Minus Mecha. Minus Mecha. Pedals to the metal. Pensei que morra não vou me atop, me perdi, que eu sinto que me fizer. Como assim, né? Pedals to the metal. Já Robert me vai que na canja calhaknem, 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 calhaknem. Այմա ժողովուրդի ականջակալներով եմ, տենանք ով է համարձակվում մեր դեմ հետնի։ Լավա ցենտրում ենք, լիկը բանչկե կավը կերինք։ Ժողովուրդ հելանք, էներգետիկա արդեն վերցրած էր, էդի շատ վատա։ Ժողովուրդ տոպինգը կա, համեկը ժողովուրդ ծավակցում են, որ Ռաֆիկը մեր է չի էլ, չգիտեմ, ես է չգիտեմ ինչից ամահաց է, բայց պաստը մնում է պաստ, որ էլ Ռաֆիկը մեր է չի։ Բայց ժողովուրդ ես գիտեմ, որ մահացել է, բայց ես տենց է չհասկացա ինչից ամահաց է ինքը։ Լոգարանից էլ էլ է գնացել է կնոջ մոտ, որ գրկի կատվածա ստացե, թե համակարգ չի դեմ նա ստացե, դուք ապիսենյոմ գրեք էլի։ Ես աղիտ քոմերն է կարթալու եմ, վատն էլ եմ կարթալու, լավն էլ եմ կարթալու, սաղ կարթալու եմ նենցա, բայց ժողովուրդ եկեք վատ չգրենք էլի, վատ քոմեր չգրենք։ Համաձայն չեք ժող, հա, մեկ էլ լայք դրեք, բաժան ուտագրվեք էլ եմ, հազև հետ է մեկ է, էսով է ժողովուրդ, վոլտ է եկա մեր վրա, ժողովուրդ մեր անք, ժողովուրդ չենք կարում, դժվարա, մետ տեսնենք կաներ ոպենք, կան էր ոպա վիդյոնետում, վիդյոնետում է 8 ոպ է, նտի լավա, բայց սլը մենք միսյան չենք պրծե, ու կբաց ենք ես միատ յաշիկը, հա, մեկ է ժողովորդ, իմ ընկերը, իմ ընկերը, ընկերոջ անունը յութուբի կանալն է կգցեմ ապիսանյայում, ժողովորդ նայք ծիմ ատալի, ժողովորդ նայք իշկ կրիսա էր, մեզի ծիմ տվեց, հետո մենակ լիոնի սպանած լինեն, ժողովորդ եկավ, ժողովորդ չի տերա, կամ էլ չգիտեմ, ոնց կարել լիոնը այց կան լավ խաղա։ Ժողովուրդ է, սաղ էջ, դարձի պես միսյան չենք կարում անենք։ Ժողովորդվել է 10 ոգի ակուլա լիոն, ժողովորդ ապսոս ես չեի կարող յութուբում վիդյոն նկարել, ես իմ նոտբուքով բրավլ է խաղում ու 8 պրիդմետ անեց 10 ոգավատից,
գիտեմ, գիտեմ, չեք հավատա։ Բայց իրականությունը։ Ժողովուրդ, նայեք, հերթական չի տեռը, կամ էլ լավ է խաղում, չգիտեմ։ Ինչ խաղանք, որ միսյան արագ անցնի։ Ժողովուրդ, նայեք, դիկաշետն ու կոլտը իրար հետ կռվում են, ժողովուրդ, պետք է կոլտից հեռու մնանք, պասիվ կովա։ Ժողովուրդ, էլ պրիմըն տենանք մեր վրա կգան, թե չէ։ Ժողովուրդ քինգ, ժողովուրդ, ես ինչ էր գալիս, ես ինչ էր գալիս, ինչ է մեզ նամակ գալի ու մենք կռվում ենք։ Մի վարկեն ես սեկը միան։ Մեկ վարկեն։ Ան ժողովուրդ ես եք արդեն։ Ժողովուրդ, բրոքին պետք է սպանել։ Ժողովուրդ, չէ։ Ժողովուրդ, տեսակ ինչքան մինուս գնացի։ Ես ինչ էր գալի, ժողովուրդ, ինտերնետը միացրած է։ Գնացին ժողովուրդ։ Լավ եկեք ժողովուրդ, ես հենց հաղթեմ, կմիացնեմ վիդյոն։ Ժողովուրդ, արդեն ես եկա, միսյան արեցի հազիվ, տենանք։ Դե լավ ժողովուրդ, կտեստվենք հաջորդ վիդյոյին, կառնեմ պայպերի պասիվ կա։ Հաջողություն ժողովուրդ։